Գրության ծածկագիր տեսակն ունի վաղի մի պատմություն և արկա է աշխարհի գրեթե բոլոր գրավոր լեզուներում։ Հայ իրականության մեջ դարեր շարունակ կիրառվել են ծածկագրման մի շարք եղանակներ, որոնք բնութագրելի են որպես ասելիքը գրավոր հաղորդելու այլընտրանքային ձևեր։ Վասպուրականի Ռշտունիկ գավառի երկու տարբեր հնավայրերում մեր աշավախումբը 2006 թվականին հայտնաբերեց ցայժմ պատմության անհայտ երկու ծածկագիր հուշարձան, երկուսն էլ փորագրված խաչքարերի վրա։ Դրանցից մեկը գտնվում է Շատվան հինավուրց գյուղի տակնու վրա արված գերեզմանոցում։ Երկրորդը Վանալճի հարավային ափից ոչ հեռու Գանձակ գյուղին մերձ Սուրբ Թովմաս վանքի գերեզմանոցում է։ Մեր ծածկագրերը հակառակ առաջին հայացքից միանգամայն խրթին տպավորության բավականաչափ հեշտ են վերծանվում։ Դա անելու համար նախ պետք է տիրապետել հնչյունների թվային համարժեքներին։ Եվ այսպես առաջին սյունակում միավորներն են, երկրորդ սյունակում տասնավորներն են, երրորդում հարյուրավորները, իսկ չորրորդում հազարավորները։ Նախ փորձենք վերծանել Սուրբ Թովմաս վանքում գտնվող փոքրիկ խաչքարի ծածկագիրը, որն արձանագրվել է գաղտնագրման սյունակետագիր եղանակով։ Այստեղ ուղահայաց գծիկները ցույց են տալիս սյունակը, իսկ կետիկները այդ սյունակի հնչյունի հերթական համարը։ Եվ այսպես առաջին հնչյունը կամ պարզապես տառն է 4 գծիկ և 2 կետ, այսինքն հազարավորների սյունակի երկրորդ տառն է Ս, ուրեմն վերծանված է ծածկագրի առաջին տառը։ Ծածկագրի երկրորդ տառն իրենից ներկայացնում է 1 գծիկ և 1 կետ, այսինքն միավորների սյունակի առաջին տառն է Ա։ Երրորդ տառն իրենից ներկայացնում է 4 գծիկ և 5 կետ, այսինքն հազարավորների սյունակի 5-րդ տառն է Ր։ Չորրորդ տառն իրենից ներկայացնում է 1 գծիկ և 3 կետ, այսինքն միավորների սյունակի 3-րդ տառն է Գ։ 5-րդ տառն իրենից ներկայացնում է 2 գծիկ և 2 կետ, այսինքն տասնավորների սյունակի 2-րդ տառն է Ի։ Վերջապես ծածկագրի 6-րդ տառը կրկնում է առաջին տառի նկարվածքը, այն է 4 գծիկ և 2 կետ, այսինքն հազարավորների սյունակի 2-րդ տառն է Ս։ Եվ այսպես ծածկագրի ամբողջական վերծանության արդյունքում բացահայտվեց Սարգիս անձնանունը։ Այժմ տեղափոխվենք Ռշտունյաց Շատվան գյուղի ավերված գերեզմանոց, որտեղ ոչխարներին աղ տալու սեղաններին հարմարեցված շուրջ 2 տասնյակ միջնադարյան խաչքարերի թվում գտնվեց մեկը, որի ստորին մասում և ձախ եզրին հստակ տեսանելի է 3 տող, յուրաքանչյուրը ծածկագրման մի եղանակով փորագրված արձանագրություն։ Առաջին տողը ծածկագրված է մեզ արդեն ծանոթ սյունակետագիր եղանակով։ Եվ այսպես առաջին հնչյունն է 1 գիծ և 6 կետ, այսինքն միավորների սյունակի 6-րդ տառն է Զ։ Երկրորդ տառն իրենից ներկայացնում է 4 գծիկ և 2 կետ, այսինքն հազարավորների սյունակի 2-րդ տառն է Ս։ Երրորդ տառն է 1 գծիկ և 1 կետ, այսինքն միավորների սյունակի առաջին տառն է Ա։ Չորրորդ տառն է 4 գծիկ և 5 կետ, այսինքն հազարավորների սյունակի 5-րդ տառն է Ր։
5-րդ տարն իրենից ներկայացնում է 1 գծիկ եւ 3 կետ։ Այսինքն՝ միավորների սյունակի 3-րդ տարն է G։ 6-րդ տարն է 2 գծիկ եւ 2 կետ։ Այսինքն՝ տասնավորների սյունակի 2-րդ տարն է I։ Վերջապես ծածկագրի առաջին բառի, որ ինչպես տեսնում ենք անձնանուն է, 7-րդ տարը կրկնում է առաջին տարի նկարվածքը։ Այն է 4 գծիկ եւ 2 կետ, այսինքն հազարավորների սյունակի 2-րդ տարն է S։ Ծածկագրի հաջորդ բառի առաջին հնչյունն է 2 գծիկ եւ 6 կետ, այսինքն տասնավորների սյունակի 6-րդ տարն է K։ Հաջորդ հնչյունն է 4 գծիկ եւ 5 կետ, այսինքն հազարավորների սյունակի 5-րդ տարն է R։ Հերթական հնչյունն է 1 գծիկ եւ 6 կետ, այսինքն միավորների սյունակի 6-րդ տարն է Z։ 2 գծիկ եւ 4 կետ, այսինքն տասնավորների սյունակի 4-րդ տարն է Խ։ 1 գծիկ եւ 1 կետ, այսինքն միավորների սյունակի առաջին տարն է A։ 3 գծիկ եւ 7 կետ, այսինքն հարյուրավորների շարքի 7-րդ տարը Ch։ 4 գծիկ եւ 2 կետ, այսինքն հազարավորների սյունակի 2-րդ տարն է S։ 2 գծիկ եւ 6 կետ, այսինքն տասնավորների սյունակի 6-րդ տարն է K։ 1 գծիկ եւ 1 կետ, այսինքն միավորների սյունակի առաջին տարն է A։ 3 գծիկ եւ 4 կետ, այսինքն հարյուրավորների սյունակի 4-րդ տարն է N։ 1 գծիկ եւ 5 կետ, այսինքն միավորների սյունակի 5-րդ տարն է E։ 4 գծիկ եւ 6 կետ, այսինքն հազարավորների սյունակի 6-րդ տարն է C։ 1 գծիկ եւ 2 կետ, այսինքն միավորների սյունակի 2-րդ տարն է B։ 1 գծիկ եւ 1 կետ, այսինքն միավորների սյունակի առաջին տարն է A։ 4 գծիկ եւ 5 կետ, այսինքն հազարավորների սյունակի 5-րդ տարն է R։ 6-ին հնչյունն է 1 գծիկ եւ 7 կետ, այսինքն միավորների սյունակի 7-րդ տարն է E։ Ծածկագրի վերծանությանը հարկ է հավելել նաև սղված կամ չփորագրված մի քանի տառերը, որով կստանանք հետևյալը. Ըս Սարգիս կրոնավոր, ըս Խաչս կանգնեցի բարեխոս։ Երկրորդ տողը ծածկագրված է գումարգիր եղանակով, այսինքն ծածկագրված 1 տարի թվային արժեքը կազմում է 2 տարի գումարը։ Օրինակ, միավորների 6-րդ Z տարը արձանագրելու փոխարեն փորագրվել է 2 հատ միավորների 3-րդ G տարը։ Բացառություն է կազմում միավորների A տարը, որն օգտագործված է իր հնչյունական արժեքով։ Ծածկագրի առաջին հնչյունը բաղկացած է 2 G տարից, որը վերծանվում է 3 գումարած 3, այսինքն Z։ 2 R տարից կազմված 2-րդ հնչյունը վերծանվում է 1000 գումարած 1000, այսինքն S։ 3-րդ հնչյունը A տարն է, որն օգտագործված է իր իսկ հնչյունական արժեքով։ 4-րդ հնչյունը կազմված է S եւ V տարերից, որ վերծանվում է 2000 գումարած 3000, այսինքն R։ 5-րդ հնչյունը կազմված է A եւ B տարերից, որ վերծանվում է 1 գումարած 2, այսինքն G։ 6-րդ հնչյունը կազմված է 2 Ժ տարից, որ վերծանվում է 10 գումարած 10, այսինքն I։ 7-րդ հնչյունը կազմված է 2 R տարից, որ վերծանվում է 1000 գումարած 1000, այսինքն S։ 8-րդ հնչյունը կազմված է Ճ և Մ տարերից, որ վերծանվում է 100 գումարած 200, այսինքն Y։ 9-րդ հնչյունը կազմված է 2 Ժ տարից,
որ վերծանվում է 10 գումարած 10, այսինքն I։ 10-րդ հնչյունը կազմված է M և կիսաձայն Y տառերից, որ վերծանվում է 200 գումարած 300, այսինքն Շ։ 11-րդ հնչյունը կազմված է B և G տառերից, որ վերծանվում է 2 գումարած 3, այսինքն E։ 12-րդ հնչյունը կազմված է 2 V տառից, որ վերծանվում է 3000 գումարած 3000, այսինքն C։ 13-րդ հնչյունը կազմված է G և D տառերից, որ վերծանվում է 3 գումարած 4, այսինքն E։ Վերջապես 14-րդ հնչյունը կազմված է T և R տառերից, որ վերծանվում է 4000 գումարած 5000, այսինքն K։ Վերծանությունն է, ըստ սարքիս հիշեցեք։ Երրորդ տողը ծածկագրված է եղբայրգիր եղանակով, այսինքն յուրաքանչյուր տառ փոխարինում է իր նախորդին։ Սը գրելու փոխարեն փորագրվել է հաջորդ հնչյունը V, A գրելու փոխարեն B, R գրելու փոխարեն C, G գրելու փոխարեն D, I գրելու փոխարեն L, S գրելու փոխարեն V։ Վերծանությունն է Սարգիս։ Դե ինչ, ռշտունեցի Սարգիս կրոնավորը ճիշտ է թաքուն, սակայն չափազանց շատ է ցանկացել, որ սերունդները հիշեն իրեն։ Կատարած որ բարի գործերի համար մենք էլ չենք իմանում, գուցե հենց միայն նրա համար, որ մեզ է ժառանգել հայկական երեք տեսակ ծածկագիր։